հարցը ցանկանում եմ ուղղել արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին։ Պարոն նախարար, օրերս արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ձեր զեկույցում ներկայացրիք Անտալիայի դիվանագիտական ֆորումին ձեր մասնակցությունը եւ մասնավորապես ձեր հանդիպումը, խոսեցիք ձեր հանդիպման մասին Թուրքիայի արտգործ նախարար Մևլութ Չավուշօղլուի հետ, եւ ես կցանկանայի խնդրել ձեզ, որպեսզի մանրամասնեիք, ինչ սպասումներ ունեք այս գործընթացից, արդյոք ունեք դրական սպասումներ, երբ է նախատեսվում Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների հանդիպումը հաջորդ, որտեղ։ Շնորհակալ եմ։ Հարցին կպիտ պատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Շնորհակալություն Տիկին Գրիգորյան։ Իսկապես հիմա հետահայաց նայելով ես կարծում եմ, որ մեր որոշումը մասնակցել արտաքին գործերի նախարարի մակարդակով Անտալիայի դիվանագիտական ֆորումին ճիշտ որոշում էր, և ինչպես մինչ այդ հրապարակավ, ինչպես այդ տեղ, կոնկրետ տեղում հանդիպման ընթացքում, այնպես էլ հիմա ուզում եմ ասել, որ մենք վստահ ենք, որ Հայաստանը եւ Թուրքիան կարող են եւ արժի որ եւ պետք է նորմալացնեն, կարգավորեն հարաբերությունները, այսինքն հարաբերությունները հաստատեն եւ բացեն սահմանները։ Կարծում եմ, որ այս գործընթացի մեջ երկու նախարարների հանդիպումը եւս իր դրական ազդեցությունը ունեցավ, անշուշտ շոշափելի այսինքն կոնկրետ պայմանավորվածություն ձեռք չբերվեց, բայց երկու կողմերը եւս մեկ անգամ վերահաստատեցինք, ինչպես մենք, այնպես էլ թուրքական կողմ վերահաստատեցին, որ շարունակում են երկխոսությունը, շարունակում են գործընթացը առանց նախապայմանների, նպատակ ունենալով իսկապես բացել սահմանները։ Մի փոքր տակտիկական, այսպես ասած, կամ չգիտեմ, տեմպի առումով որոշակի տարբերություններ անշուշտ կան երկու կողմերի միջև, բայց ընդհանուր առնվազն վերբալ մակարդակով երկու կողմերս էլ հաստատում ենք, որ նպատակ վերջնարդյունքը հենց սահմանների բացումն է։ Ընթացիկ խնդիրներ ենք նաև քննարկել այդ կոնտեքստում հենց բացման, Հայաստան-Թուրքիա, ու այսինքն սահմանային, առևտրային եւ այլն, որպեսզի դյուրացնենք այդ ոլորտում գործող մեր հայրենակիցների կյանքը, տեսնենք առաջիկայում շոշափելի արդյունքներ, եթե լինեն, եւս մեկ անգամ կանդրադառնանք, կբացենք։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Նաև մի այլ հարցի կցանկանայի անդրադառնալ, ցավոք սրտի մեր հանձնաժողովում, արտաքին հարաբերությունների հանձնաժողովում քննարկմանը ընդդիմադիր գործընկերները եւ նաեւ հետագայում որոշ շրջանակներ անդրադառնալով Թուրքիա ձեր այցին, բովանդակային քննարկման փոխարեն ավելի շատ անդրադարձան ձեր ժպիտին հանդիպմանը կամ թուրք գործընկերոջ փոխկապի բացակայությանը, կցանկանայինք սրա հետ կապված որևէ բան ասել կամ ունեք մեկնաբանություն։ Շնորհակալություն։ Դե ըստեղության, այո, մեդիատիրույթում հայկական եւ սոցիալական մեդիայում այդ հարցերը կարծես թե շատ էին քննարկվել, ասեմ, չարչարկված փոխկապի թեմայով, ընդհանրապես այդ ֆորումը բաներ, առանց փոխկապների ֆորմատ էր հայտարարված, երբ տարբեր լուսանկարներից կարող եք տեսնել, որ մի մասը ի վերջո կրում էին նախարարների փոխկապներ, մի մասը չէին կրում, եւ նույն նախարարները հաջորդ օրը կարող էին ճիշտ հակառակ կերպով արվել։ Ինձ կարող եք Չավուշօղլուի հետ հանդիպման ժամանակ տեսնել փոխկապով Ավստրիայի արտաքին գործերի նախարար Ալեքսանդր Շալենբերգի հետ հանդիպման ընթացքից արված լուսանկարում, ճիշտ հակառակ, ես եմ առանց փոխկապ և Շալենբերգն է փոխկապով, նույն Չավուշօղլուն, նույն հակ, այսինքն այդպես այդ ֆորմատը այդպեսին էր ուղղակի։ Ինչ վերաբերում է ժպիտի մասին, շատ չարչրկվեց թեման, բայց այնուամենայնիվ ասեմ, և հիմա հումոր ենք անում, բայց ես կարող եմ շատ լուրջ պատասխանել այդ հարցին, մոտավորապես այն, ինչ որ ասեցի նաև արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, ազգային ժողովի, եթե ես իմանամ ողջ հարգանքով մեր բոլոր զոհերի եւ նրանց ընտանիքների անդամների զգացմունքների նկատմամբ, եթե ես իմանամ, որ իմ ժպիտը կարող է ապագայում, վաղը միսոր, չգիտեմ, ապագայում գետ մեկ հայ զինվորի կյանք փրկել, ապա ես էլի կժպտամ ու էլի կժպտամ ու էլի կժպտամ։